Ռուսաստանի փոխարտ գործնախարար Միխայել Գալուզինն ընդունել է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման հարցով Թուրքիայի հատուկ ներկայացուցիչ Սերդար Քըլեչին։ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության հաղորդագրության համաձայն կողմերը մտքեր են փոխանակել Հարավային Կովկասում ամուր և կայուն խաղաղության հասնելու ուղիների շուրջ։ Նրանք փոխադարձ հետաքրքրվածություն են հայտնել երկու երկրի մոտեցումների սերտ համակարգումը շարունակելու հարցում, այդ թվում 3 գումարած 3 տարածաշրջանային խորհրդատվական հարթակի շրջանակում, նշել են նախարարությունում։ Բաքուն աշխատում է Իրանի տարածքով հաղորդակցության ուղիների անցկացման ուղղությամբ, հայտարարել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության խոսնակը։ Այխան Հաջիզադեն կրկնել է, թե իբր Հայաստանը սխալ է մեկնաբանում նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարության հաղորդակցությունների ապաշրջափակման մասին դրույթը, հավելել. Եթե Հայաստանը չի ցանկանում փոխել իր ներկայիս դիրքորոշումը, ապա Ադրբեջանն այլ ընտրանքային տարբերակներ ունի։ Դրանցից մեկը Իրանի տարածքով հաղորդակցությունների անցկացումն է, ասել է Հաջիզադեն։ Հիշեցնենք, որ Թեհրանը բազմիցս հայտարարել է, ողջունում են Հարավային Կովկասում հաղորդակցությունների ապաշրջափակումը, սակայն դեմ են երկրների միջազգային սահմանների ցանկացած փոփոխության։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը հուլիսի վերջին պաշտոնը ստանձնելուց հետո առաջին արտասահմանյան այցը կատարել է Բաղդադ։ Իրաքի վարչապետ Մուհամեդ Շիա Ալ-Սուդանիի հետ հանդիպումից հետո կայացած համատեղ մամուլի ասուլիսում Փեզեշկյանը տեղեկացրել է, որ Իրաքյան կողմի հետ պայմանավորվել են երկարաժամկետ ռազմավարական ծրագրեր մշակել և աշխատել երկու երկրի հարաբերություններն ընդլայնելու ուղղությամբ։ Իրանի նախագահի խոսքով օրակարգում են եղել անվտանգության ոլորտում գործակցության ամրապնդումը և ահաբեկչության դեմ պայքարը։ Ընդգծել ենք տարածաշրջանային կայունության կարևորությունը, հավելել Փեզեշկյանը։ Իրաքի վարչապետն էլ դատապարտել է Գազայի հատվածում Իսրայելի գործողությունները, դրանք որակել ցեղասպանություն։ Մուհամեդ Շիա Ալ-Սուդանին մեղադրել է միջազգային հանրությանը կանխարգելիչ միջոցներ չձեռնարկելու համար։ Մերձավոր արևելքում հակամարտության ընդլայնումն անընդունելի է, շեշտել է վարչապետը։ Պաշտոնյաների հանդիպման արդյունքներով Իրանի և Իրաքի միջև 14 փաստաթուղթ է ստորագրվել, մասնավորապես տնտեսության, առևտրի, կրթության, մշակույթի և սոցիալական ոլորտներում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը և Մեծ Բրիտանիայի արտգործնախարարը Կիևում հանդիպել են Ուկրաինայի նախագահի, վարչապետի և նորանշանակ արտգործնախարարի հետ։ Էնթոնի Բլինքենը հայտարարել է, որ Վաշինգտոնը, Լոնդոնը և տասնյակ այլ երկրներ պատրաստակամ են շարունակելու Կիևին աջակցությունը և նպաստելու նրա Եվրատլանտյան ինտեգրմանը։ Դևիդ Լեմին տեղեկացրել է, որ Մեծ Բրիտանիան 781 միլիոն դոլարի լրացուցիչ աջակցություն կտրամադրի Ուկրաինային, այդ թվում հումանիտար, էներգետիկ կարիքների, ինչպես նաև բարեփոխումների վերականգնման և վերակառուցման համար։ Կիևին 700 միլիոն դոլարից ավելի աջակցության մասին է հայտնել նաև Բլինքենը։ Այս փաթեթը ևս հումանիտար բնույթի է։ Օրակարգում են եղել ուկրաինական ուժերի կողմից Ռուսաստանի խորքում գտնվող ռազմական օբյեկտներին արևմտյան զենքով հեռահարվածներ հասցնելու սահմանափակումները հանելու, ինչպես նաև խաղաղության երկրորդ գագաթնաժողովի հետ կապված հարցեր։ Բլինքենը և Լեմին Կիևի այցի ավարտին նշել են, որ բանակցությունների արդյունքները կներկայացնեն իրենց ղեկավարներին։ Դիվանագետները հայտարարել են նաև, որ հենց Ռուսաստանն է սրում իրավիճակը բալիստիկ հրթիռներ ձեռք բերելով Իրանից։ Հիշեցնենք, որ Թեհրանը հերքում է Մոսկվային բալիստիկ հրթիռներ տրամադրելու համար ներկայացվող մեղադրանքները։ Դիանա Գասպարյան, Լուրեր։